Սիրելի արցախցիներ, այժմ մենք գտնվում ենք մեզ համար շատ մի կարևոր վայրում, մեր ձևովի գրասենյակն է, որը զբաղվում է արցախցիների հենց մեր հարցերով։ Սիրելի ղարաբաղցիներ, ես շատ ուրախում վեր այս գրասենյակը պեցվալա ու ստեղ մուք կարինք հվակվինք, մզետի հավաքատեղի ինի։ Ռոման, խնդրեմ։ Ես ավելացնելու անգամ խոսքեր չունիմ, առաջարկում մտնենք, ծանոթանանք այսօրվա աշխատանքին օֆիսին։ Գնացինք։ Մեր ձևով Արցախյան գրասենյակը իր 1.5 ամսվա գործունեության ընթացքում ընդունել է հարյուրավոր արցախցիների։ Արցախից տեղափոխվելուց հետո մեր կյանքը շատ դժվարացավ, բազմազավակ ընտանիքների համար առավել ևս։ Սերտիֆիկատից օգտվելու համար ստիպված ենք Հայաստանի քաղաքացիություն ստանալ, իսկ քաղաքացիություն ստանալու համար անձնագրերում, զուտ իմ անձնագրում կան սխալներ։ Ուրախ ենք, որ դիմեցինք մեր այս կազմակերպությանը։ Տարբեր տեղեր եմ գնացել, սա մի թղթի համար, մի ստորակետի համար տանջում են, ստեղ գնա, այնտեղ գնա։ Տուն չունենք, վարձով ենք մնում։ Լավ աջակցություն ա, լավ գործ ա։ Իրանք մեզ լավ ընդունեցին, ասեցին, որ կաջակցենք։